հասկանամ, տնտեսական աճը ինչքանով է պայմանավորված այդ արտաքին պարտքով։ Կարծես թե տրամաբանական հարց է։ Տրամաբանական հարց է, դա չէ։ Պարտք ես վերցնում, ինչ-որ բարեկեցություն ես ապահովում։ Պարտք չվերցնես, ինչքան կլինի քո բարեկեցությունը։ 26 թվականին ամեն աշխատած 3 դրամից մի դրամը այս իշխանությունները դուրս են տալ, պարտք են տալ։ Մի մասը մայր գումարի սպասարկում, մի մասը տոկոսի։ 600-ից մի քիչ ավել մայր գումար, 400-ից մի քիչ ավել տոկոս։ Հիմա պատկերացրեք ընտանեկան բյուջե, որտեղ մարդն աշխատում է, կամ ամուսին և կինը աշխատում են միասին 300,000 դրամ, ամսվա վերջին 100,000-ը պարտք են փակում։ Դա բա բնական հարց չի առաջանում, եթե այդ պարտքը չվերցնեի և չփակեի, իմ փողը 200,000-ից ավել կլիներ, թե ավել չէր լինի։